եթերում դասարան TV-ն է ձեզ հետ Մարիաննան է։ Եկեք տեսնենք այս շաբաթ ինչ է կատարվում մեր դպրոցում։ Այս շաբաթ մեկնարկեց մանկավարժական նորարարության գարնանային բաց ճամբարը։ Մանկավարժական նորարարության բաց ճամբարն իր բնականոն ընթացքի մեջ է։ Առավոտյան ընդհանուր պարապմունքն անցավ նոր երգերի ուսուցմամբ, արդեն ծանոթ երգերի ու պարերգերի կատարմամբ, ինչպես նաև կրթահամալիրի տնօրենի հայտարարություններով։ Մեզ հետ ներկա էին բյուրականի ժամանած մանկավարժներ, Ոսկեհատից եկած սովորողներ, որոնք եկել էին ծանոթանալու կրթահամալիրյան նախագծերին, մասնակցելու բաց ճամբարին։ Մարտի 25-ից 29-ը կրթահամալիրում մուտք կրթահամալիր մանկավարժական ճամբարն էր, որին մասնակցեցին դասվարության թեկնածուներ, դասվարներ կրթահամալիրում վերապատրաստում անցած այլ մասնագետներ։ Կրթահամալիրի կազմակերպիչների մի խումբ հեծանիվներով անցան Մայր դպրոց Հյուսիս քոլեջ Արևելք Արևմուտք Մայր դպրոց հեծանվաուխիներով։ Կարնանային բաց ճամբարի ընթացքում ուսուցիչների մի խումբ զբաղված էին կաբինետների մաքրման աշխատանքներով, մեկ այլ խումբ մասնակցում էր ուսումնական քարափի բարեկարգման աշխատանքներին, մի խումբը օգնում էր Արևմտյան ջերմոց լաբորատորիայի ստեղծման աշխատանքներին։ Կարնանային բաց ճամբարի ընթացքում Արևմտյան դպրոցի ծնողական և ուսուցչական խումբը պատրաստվում էր «Մեր սրտի գարունը» մեդիա արփաթ համերգ նախագծին, անընդհատ և հետևողական պարապմունքները կտան իրենց արդյունքը և գեղեցիկ տոն կնվիրեն բոլոր հանդիսատեսներին։ Վերջում շաբաթն ամփոփեցինք ուսումնական պատարագով։ Հանդիպենք մյուս շաբաթ։